որպես լքված թավջութակի ձգված մի լար, դողում է սիրտը սկարոտով մի ահարկու։ Կարոտների զգագատն է այն, վերջին քնար մի պիրկ պարանում երկնուղ էշ պայտեր երկու։ Որպես բախտիս մութ կամահրանքը կամ որպես միհին խոստում որնան կատար դրժած թողի կախաղանի պայտեր նահակաղաքի մեջ կաննել են սեգ ու սպասում են կախվողի։ Կաննել են լուր իրար կկած պայտեր երկու։ Ու մեջտեղում դողում է մեղք ու երերուն մի գորշ պարան, ինչպես տխուր այս օրերում անբոց մուրմուքն է Իրյանին որփոքում։ Իջել էր շուրջս մի անհուր իրիկնաժամ, լռություն, մի անստվեր, անդուր, անդող, ինչպես մորմոք օրերի, ինչպես դաժան մահվան թախիցը իմ անլուր սիրտը բանտող։ Խանութները գորշ կքած, ու այն մարդիկ, որ հավաքվել են փայտերի շուրջը հիմա, մահվան բեկուն այդ քնարին այդքան մոտիկ, ինչ են ուզում այդքան տխուր ու ակամա։ Եվ արդյոք ով է երազել այդքան դաժան ու լուսավոր առավոտները իմ հոգու, ով դարձրեց մի անկրակ իրիկնաժամ մի պիրկ պարանու, ու երկնուղ է շպայտեր երկու։ Գուցե այդ ես եմ, որ սրտով իմ լուսնահար հեռուներից ոչ մի կրակ ձեզ չբերի, ու ցանկացա, որ չոր ներքև ոչ մի քնար լուսապսակ պայծառ գալիքը նայիրի։ Երթամ հիմա, ու կարոտով անմխիթար իմ երգիչի երազներով ու հրերով, անհրապույր իմ օրերի երգով մթար ու Նաիրյան իմ երազի վերջին սիրով, երթամ մարող ու մարմրող իրիկվա մեջ, որպես ուրու հլացական, որպես տեսիլ տամ պարանոցը սկարոտին այն երկնուղեշ, որորվեմ եղերական ու անբասիր, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, ուրիշ ոտքեր կախաղանին թող մոտ չգան, և թող տեսնեն իմ աչքերի մեջ կախվածի իմ բորբ երկիր լուսապսակ հապագան, թող դուրս ընկած իմ աչքերի մեջ կախվածի նոքա տեսնեն պայծառ օրերը տապագա, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, ուրիշ ոտքեր կախաղանին թող մոտ չգան։